Բարև ձեզ, մերսի որ միանում եք, մեկ հատ արագ եսպես լայվ անեմ, շատ կարճ, բարև ձեզ, ուզում եմ անդրադառնալ հիմարի Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հիվանդի այս տվայտանքներին, որովհետև իր պահվածքում կա միշտ նշել ենք, ինքը ուզում է իշխանության մնալ, ամեն կերպ արդարանալ, իր հանցավոր բոլոր գործողությունները արդարացնել, միևնույն ժամանակ մեղքը բարթել այլոց վրա, եւ ինքը այսպես ասած մնալ ջրի մակերեսին, ու այսպես գաստրոլներ է սկսել ազգատիացության, հայատիացության։ Ուզում եմ դրան անդրադառնալ շատ կարճ, որ ապրումների մեջ պետք չի ընկնել առհասարակ։ Բարևներ ձեզ։ Ուրեմն Տխմար կենթանի, եթե դու դիտում ես ու դու դիտում ես, դու լավ իմացի, որ դու շանս չունես, այսքան ազգատիած գործունեություն իրականացնելուց հետո արդարացվել որևէ կերպ մնալ պատմության էջերում, ինչպես որպես քո Գանդի, ինչ-որ այսպիսի կերպարը, որ ցանկանում էր ինքդ քեզնից ստեղծել 2018-ի օյիմբազությունը թուրքա-բրիտանական ուժերի կողմից, ամերիկյան ուժերի կողմից ծրցան տալու ժամանակ, բնականաբար դու վաղուց էր դրան պատրաստվել, ու դու այդքան ինտելեկտ չունես, որ այս ամեն ինչի խորքը եւ հեռավորությունը տեսնեիր, ու դու ամենաօգտագործված պրեզերվատիվ քաղաքական գործիչն ես, որը այսօր առհասարակ գոյություն ունի աշխարհի երեսին, նույնիսկ մենք, ինչ ասեմ, կարդում ենք աֆրիկյան պետությունների մասին, որտեղ փառք Աստծո գեներալներ են, զինվորականները բռնում են դավաճաններին, սատկացնում են, քեզ ինչ որ դեռ հաճոյանում են, չեն հաճոյանում, հանդուրժում են ընդդիմությունից, ես դրան շատ եմ անդրադարձել, դրան չեմ անդրադառնա, այսօր ուզում եմ ուղղակի բացահայտել, ինչու է տխմար կենթանի, կատարում այս բոլոր տխմար հայտարարությունները, կատարյալ պարտությունը իր եւ իր հանցավոր գործունեության մեջ առանց որևէ իրավասությունների ընկղված կնոջ կատարած ոճիրները ներկայացնում են որպես հաղթանակ։ Այդ խղճուկ հանդիպումները, որն է իրականացնում է նախընտրական քարոզարշավի շրջանակներում, գնում է Երևանի մի շրջանից մյուսը, Հայաստանի մի շրջանից մյուսը, հանդիպումը իբրև թե իրեն աջակցող քաղաքացիների ստվար զանգվածների հետ ես չեմ հասկանում հազիվ 20 հոգի հասնող այդ չգիտեմ ոնց ասեմ Վարդուշցյաներից ու Վալոդյաներից կազմակերպած այդ խմբերը որոնք քեզ հետ միասին պատնեշված են մնացյալ հայ ազգից մի 5-6 շերտանոց ոստիկաններով թիկնապահներով ինչ որ սենց կարմիր որ անասուն ենիչերներով այդ շոուն դու ոնց ես ներկայացնում իբրև ստվար զանգվածի աջակցություն եւ դեռ ունես հանդգնությունը խոսելու, որ քեզ հարկավոր է մեր հասարակության 60% ձայների աջակցությունը, որպեսզի դու վերարտադրվես, որպեսզի քո նման դավաճան, ամբարտավան, լպիրշ կեղտոտ, վախկոտ, փնթի, դասալիկ, կեղտագույն, ինչու այս գոյակցությունը առհասարակ վերարտադրվի։ Քո կպիով, քո անասուններով, քո одноклассник վիճակով։ Հարգելի ժողովուրդ, եթե դուք նույնիսկ մանկապարտեզի վարիչ եք, դուք չգիտեմ հրշեջ կայանի ինչ-որ չգիտեմ ինչի չեք, չգիտեմ Սուրեն Պապիկյանի նախարարությունում վերընկած չգիտեմ ու մորքուրն եք, դուք անասուն եք այդ հանդիպումներին, որ դուք նստում եք, ու ձեր մեջ մեկը չկա, որ ձվեր բերի շխկացնի այդ եթիմի ռոժին, ինքը կատարում է հայտարարություններ, ամբողջապես համակարգված իր ընկեր Ալիևի հետ, երեք միասին, իրար պաստալով, իրենք մեզ անվանում են ոչնչանալու ենթակա, ոչնչություն հանդիսացող, պետություն չընկալող, պետություն ունենալու անընդունակ, ինչ որ մի զանգված, ինձ համար նման տերմինաբանությունը շատերը գրել եք, այո, իրենք մեզ նվաստացնում են եւ այլն, ոչ, այդ կոչերը թուրքական կողմը հնչեցնում է մեզ ոչնչացնելու սպառնալիքներին զուգահեռ, դրանք ինձ համար
Հավասարազոր են ցեղասպանության չպատժված ցեղասպանության շարունակմանը թուրքական կողմը հայտ է ներկայացրել իրականացնելու դարեր շարունակ թուրքերի երազած վերջնական կերպով հայկական հարցի լուծումը դա են իրականացնում եւ որ դու գնում ծափահարում եք այդ վարդուշ ծաները այս թևերով այդ ձեր եզ հայացքներով այդ ձեր էշ պաղվածքով ձեր այսքան դոշերով որ սենց ինքներդ պետքա գրկեք ու դնեք միտեղ զակատ անեք ու դուրս չգաք տներից դուք եւ որ գնում ծափահարում եք այդ յեթիմներին ամբողջ թուրքական աշխարհի, այսինքն տազիկներով, մազիկներով, չգիտեմ ինչերով են իսրայելցի հետախուզությամբ գումարված, բոլորը նայում են մեր հասարակության արձագանքներին։ Դուք հասկանում եք, որ դուք չեք գնում պարզապես ինչ որ ՔՊ-ի նախընտրական քարոզարշավի։ Դրանց բոլորի դեմքերը պետքա ֆիքսել։ Որտեվ ձեր դեմքերը, ձեր այդ կումիր կուրգ, եթիմ հայվանի, չգիտեմ, գումարի համար եք գնացել, ինչ-որ մեկնա ձեզ ստիպել, ինչ-որ մեկի ազգականն է գրող ու սև ջանդամ եք, ձեր բոլորի դեմքերը հայոց պատմության դասագրքերում, ու այդ անկախ նրանից Հայաստան կմնա, թե չէ այդպիսի պատմության գրքեր լինելու են, դաջվելու են, դուք տատուիրովկա եք լինում հայոց պատմության դավաճանների էջերին։ Դուք իրեն հավասար դավաճաններ եք, այդ ադնակլասնիկի ատկրիտկա ուղարկող ծյոծերով, այդ ծյոծերին ամուստացած չգիտեմ ինչերով, չէ պետք է այդ անասունների մասին խոսալ, դեմքերը պետք է ֆիքսենք, հասկացանք օպոզիցիան չի գնում կտրում գործողությունների, բոլորին հատիկ պետք է ներկայացնենք ով որտեղ աշխատում, ում այդ ինչով է զբաղված, չի կարող դուրս գալ երկրի ղեկավար, ասել ինչ կարևոր է ջերմուկի սահմանը որտեղից է անցնում, ինչ կարևոր է Նախիջևանի, Տիգրանաշենի սահմանները որտեղից են անցնում, ահա կութում թող ռուս սահմանապահը նստի, այս ինչ տեղում թող են ինչը նստի, բա մենք ինչով ենք զբաղված, ամբողջապես բանակը գլխազերծել է և մեզ ոչ թե ծաղրի են ենթարկում հարգելիս տվեր անցած այսպես կոչված գեներալներ պագոններով, ածշնիկներ պագոններով, դատախազ պագոններով, ՀՔՑ-ի սասուն պագոններով, դուք ոնց եք այդ ձեր եզի ռոժով ամեն առավոտ արթնանում, գնում գործի, երբ որ երկրի ներսում ման է գալիս այդ տզրուկը, որը իբրև թե ըստ սահմանադրության պատասխանատու է մեր հայրենիքի տարածքային ամբողջականության համար, իբրև թե պատասխանատու է մեր տարածքային ամբողջականության ապահովման համար և ասում է կարևոր չի երկրի սահմանը որտեղից է անցնում։ Ինձ ցույց տվեք աշխարհի 31 երկիր, որի ղեկավարը այդպիսի հայտարարություն է անում, որ կարևոր չի որտեղով է անցնում սահմանը։ Եվ այս հայտարարությունը թող բոլոր կրթություն ստացած, արևմտյան կրթություն ստացած, Երևանում այդ պրադվինուտիները, ովքեր որ 2018-ին փողոց եք փակել և սորոսականությունը հանդուրժել եք և գտել եք, որ սորոսականությունը դա միակ, այսինքն գլոբալ նեոլիբերալ ֆաշիզմի գաղափարախոսությունը, միակ եվրոպական մոդելի, իբրև թե դուք էլ հասունացել եք այդ եվրոպական մոդելի, այդ մի կողմ թողնենք, դրա միակ, դեպի դա տանող միակ ճանապարհն է, վայելեք, սա է սորոսական խաղաղասիրությունը, կարևոր չի սահմանը, որտեղով է անցնում, կարևոր չի այստեղ թուրք ապրելա թե չէ, ու այսպես տզրուկ ձևով, այդ դաջեք դա ձեր կրծքերին, դուխովն եք գրել ձեր գլխարկներին, ու դուք ամաչում եք, ու դուք փողոց դուրս չեք գալիս, դուք ցույցերի չեք մասնակցում, դուք նստել եք սրճարաններում և ասում եք, որ դուք հիմա քաղաքականության մեջ չեք քաղաքականացնում ձեր առօրյան, բայց դուք բոլորդ հրապարակում կանգնել եք ու այս կատարյալ խայտարակությանը բերել եք իշխանության, գնացեք դաջեք ձեր մեջքերը ու ձեր կրծքերը, այտենց գրեք, կարևոր չի, ջերմուկի սահմանը, Նախիջևանի սահման, Տիգրանաշեն, Գեղարքունիք, Սյունիք, որտեղից է անցնում, Մեղրիի սահմանը, Կապանի սահմանը, կարևոր չի, դուք չեք որ ասում եք թուրքով մի վախեցրեք մեզ, մենք գիտենք ինչ ենք անում, մենք սրան բերում ենք իշխանության, որ իբրև թե ինչ-որ արդարություն գա այս կողմեն կողմ, դուք չեք ասում, ու որ երկրի անվտանգությունը պետք չի հզոր բանակով պաշտպանել, ում են պետք է տեսակ մոտեցումները և այլն։
Ձեզնից որ մեկն է այսօր անվտանգ զգում, ձեզնից որ մեկը որ ունի ծառայելու տարիքի երեխա, կվստահի այս տահակի գերագույն գլխավոր հրամանատարության ներքո ինչ որ մեկին ուղարկեք ձեր զավակին, ուղարկեք սահման այս անասունի տնօրինության ներքո։ Հա? Ինչի՞եք դուք ուրիշի զավակների ճակատագրի վրա այդ խարանը քաշած, խաչը քաշած, եռաբլուրը մեծացրած վիճակով նստած ձեր սրճարաններում ասում եք, որ դուք քաղաքականացված չեք ու ձեր քնած վիճակը արդարացնում եք։ Սա է սորոսական խաղաղասիրությունը։ Ոչ ազգին, հիշում եք, կանանց ռեսուրսների կենտրոն այսօր Դանիել Յոհաննիսյանը քաղաքում նույնիսկ ինչ որ այսպիսի սորոսական կազմակերպությունները ինչ-որ կոնֆերանս են կազմակերպել, որտեղ իրենք հակառուսական ինչ-որ այսպես քարոզչություն են իրականացնում, դա չի նշանակում այս պրոռուսական եմ։ Այսինքն իրանց կերած number 2-ն մտցնում են ռուսի գրպանը, այսինքն ամերիկյան ռազմավարական խաղն է սա եղել։ Դուք այդ սորոսականներին չեք պաշտպանում, իրանք ավելի հասկացող էին, իսկ ես բուն այդ ռազմավարությունը 2005-2006-ից իմանալով, դրա մասին գրելով, աղաղակելով, գրելով, արժան չէի ձեր լսարանի, ձեզնից որ մեկն է անվտանգ, գիտեք ինչ խաղ է խաղում, այս անասունը, որին աջակցություն է հայտնել, աներեսաբար ԱՄՆ դեսպանուհին, որը իրավունք չունի խառնվելու մեր ներքաղաքական հարցերի, ասում է մեր զինվորը կարիք չունի կանգնելու Սարի ընձերին, որտեղ ձյուն է գալիս։ Մենք կարիք չունենք այնտեղ զինվոր դնելու, մենք կարիք չունենք Արցախում զինվոր ունենալու, մենք կարիք չունենք Սյունիքում զինվոր ունենալու, հենա ԵԱԿ երրահամանախագահողները, ռուսները ասում են մենք գանք ձեր սահմանին կանգնենք։ Այսինքն հաճոյանում է Ռուսաստանի Դաշնությանը FSB-ի սահմանապահ ջոկատներին տրամադրելով իրանց սրտի կտորները, նվիրատվություն անելով հողեր, նվեր տալով, որովհետևից էլ դուրս չի գալու, այսինքն սուվերենություն է տալիս, հարգելի 2018-ի փողոց փակած պրադվինոտիներ, որոնց չէր կարելի, որ ինպես մարդը 3 տարի ասեր ձեր աչքի վերևը ունք կա, որովհետև այն ժողովրդավարության մոդելը, որ դուք պատկերացնում եք այսպիսի զանգվածի կողմից կարող է բերվել, աղերս չունի իրական ժողովրդավարության հետ։ Ձեր ձայները ստացել են դանչիկները, ովքեր կանանց ռեսուրսների կենտրոն կոչվածների հետ միասին, ինչ ցուցանակներով եք քաղաքում ման գալիս, հիշում եք։ Ոչ ազգ, ոչ բանակ, ոչ հավատք, ոչ ընտանիք, ոչ եկեղեցի, իմ մարմինը իմն է, ես երեխա չունենամ, երեխան չգնա սահման չպայի, գնա մեռի մի անգամից, դու գնացեք եռաբլուրում պարկեք, ինչի ուրիշ երեխան պետք է գնա եռաբլուրում գնի։ Այսինքն եկել ենք դրան, այս է սորոսական խաղաղասիրությունը, սա է։ Հայաստանը իր փոքր հալով տարակ այս էքսպերիմենտի տակ դրեցիք առանց հասկանալու, որ սա ամերիկյան ռազմավարական մեթոդաբանություն է, ձեր նման յեթիմներին, այսինքն գորգի պես փռելու, վրեքներով դեպի կենտրոնական Ասիա քայլելու համար, որ մի ազգնաթույլ տալիս, որ իրա վրով այսպես քայլեն, որ մեկը, պաղեստինցին, իսրայելցին, պարսիկը, թուրքը, որոնց շրջապատում ապրում ենք մենք այ յեթիմ անասուն կոկո շուն փալաս, որ այսօր դու համարձակվել ես նստես սրահում ու ասես, այս հո միջնադար չի, որ հայրենիքն էլ ամրոց չի, որ ամրոցն էլ պաշտպանելու համար հո Պարիսպ չպետք է կառուցենք, բայց չինական Պարիսպը թքի քո մի թքյա քորաննասուն աշկի սատկ ես դու յեթիմ շուն։ Ում ես դու հարևան աննասունի թուլա, որ դու Պարիսպ չես ուզում։ Ես նայում եմ Թուրքիա, Իրան սահմանագծի վրա նոր Պարիսպ է կառուցվել 3 մետր բարձրությամբ, 30 սանտիմետր հաստությամբ, հատուկ ապակեպատված, հատուկ տեսախցիկներով, գնա թուրքերի 10-90-ի թուլասով միջնադար չի պատես կառուցում Իրանի հետ։ Ու այդ սրահում նստած մեկը չկա կաբրուկդ հանես 10 պատ կաբլուշտի գետի միջակատին։ Որն է քո արևան, աննասուն, Լյուքսեմբուրգն է, Լիխտենշտայնն է, Բելգիան է, Ֆրանսիան է, Գերմանիան է, ով է քո արևանը յեթիմի թուլա։ Ով է քո արևանը պրոեվրոպական պրադվինուտի աննասունների
ասում եք, ան, բայց մարդիկ ունեցին ժպտում, բայց մարդիկ ժպտում են, հիմա էլ է ժպտում, անասուն։ Ինչ է նշանակում սահմանը Փարիզ չունենա, եթիմի թուլա։ Թող կնգա ոտերը չունեն Փարիզ, պաննասուն, մտել ես ամեն թուրքի տակ պարկած կնիկդ Հայաստանը, կնիկը չի ոմուզը տակազուս պարկացնես։ Ընչես դու կառավարական առանձնատանը մնում, բալտերով, Փարիզներով, թիկնապահներով, զորախմբերով, ինչի անասուն։ Հո միջնադար չի։ Հնկոկոլ եթիմի թրիկ։ Միջնադարա, որ մտել ես կառավարական առանձնատուն, ու ամենաառաջին գործը, որ արել ես, դա անվտանգության, հավելյալ պատնեշ ստեղծելն էր, տեսախցիկներով չգիտեմ ինչերով, այսինքն Հայաստանը հրախենք, սահմանամերձ գյուղերը ոնց էիր ասում, այն շուրնուխի համար լացողները, դու չես լացում շուրնուխի համար, եթիմի թուլա։ Հայրենիքի համար լացել չունես, աննասուն հայվանի շուն։ Բայց թուրքը գալու է հաստի կառավարական առանձնատուն, աննասուն, մինչև այդ փախածը սլնելու դրա համար վեճը չի, օրինակ ծառայի։ Ոնց էր, Աթենքից Սուրհանդակ էր եկել, Լեոնիդաս թագավորի մոտ, եկել էր Սպարտա, պատմում են Աթենյան դեմոկրատիայի կարևորությունը ընդդեմ Սպարտայի հանրապետության։ Ասում են այնքան լավ բան է դեմոկրատիան այս կողմ այն կողմ։ Ասեց մի հատ քո ընտանիքից լսկսի, տենանք ոնց է վերջանում, հետո կտենանք։ Դու որ այսօր գնացել ես հանդիպման ու ասում ես այսօր միջնադար չի, որ բանը ամրոցի տեղ դնենք երկիրը Փարիզներ կառուցենք։ Ինչ ես կառավարական առանձնատունը ինչ ես Փարիզ դրել, հանի։ Ինչ ես թիկնազոր պահում, հանի։ Այդ մարդկանց հետ այդ ամնասուն օպերատորին որ տանում ես, այդ 20 հոգու վրա է կամերան պահում, բայց դրսից սաղ այսօր զորախումբ ու թիկնազորա չէ կանգնած։ Հանի դրանց, այսօր միջնադար չի անասուն։ Բայց հյուսիսային պողոտայով Մերկելի հետ ման էր գալիս, սելֆի էր վերցնում, ասում էր, երբեք նման ազատ ղեկավարը չի կարողացել քայլի Երևանում, հա? Քոչարյանի կառուցած հյուսիսային պողոտայով ՀԿ-ի պատրաստած Մերկելի այցով, հա? Ուրիշի գործերով գնացել էր ցիծո-ցիծո, այդ փոսոտած ատամնաշարը, այդ խեղճ կնիկը ինֆարկտ է ստացել, բերանից շանհոտից անասուն։ Բախ ես առանձնատուն նստել։ Հո միջնադար չի։ Այն որ 100 մետր պետք է քայլեր, դաշնակցական տղեկի հետևից վազեցիր, որ իշխանի խփեն, իշխանի չանի ծարում թափի, չգիտեմ ինչ բան կամերաների վրա երևա իրան հավաքեն տանեն։ Այս միջնադար չի։ Տեղով միջնադար ես այդ միտքի անասուն։ Այնց միջնադար ես դու, այն որ ես Լոնդոնում պատուաներից գարշոկները առավոտը, ազատ խաբը, որ ծեսից բանը շուր էր տալի փողոցում, այ քոնեման իժևանցի պապու արտակնոցի արտաթորանքը ման էր գալիս այդ պատերի տակով ու սրբում էր դա, դու էդ ես եթին, դու միջնադար ես, որտեղ դու էդ ես անում հայոց պատմության հետ։ Որը դու սաղ կյանքո ամեն ինչ եղել է արտաթորանք, դու արտաթորանքից ծնվել ես, քո մտքերը արտաթորանքը, քո հետ վերաբերվել եմ ոնց որ արտաթորանքի հետ, ու քո կոմպլեքսները լրիվ արտաթորանքային են, հասկանում ես։ Դու դեբիլ ես, դու աննասունի վաստակ ես։ Ու նստել են, ինչ որ երևանցի կնանիք ծապ են տալի, ինչի տես ծապ տալի։ Ասել է Փարիզ պետք չի, այդ օրը տուն մի գնա կյանք, փողոցը պարկի քնի։ Մի լվացվի, մի մաքրվի, տուն մի ունեցի, երեխեքի տիրություն մի արա, հո միջնադար չի։ Աղանդավորական կտծրած թեզերով, ձեր պրադվինուտներով, բերեցիք ես աննասունին, ու մի հատ ֆիլտր չեք անում, ես քաղաքականությամբ չեմ զբաղում, անձամբ ես տենց ընկերուհիներ ունեմ, այն որ վախտին ընկերուհի էի, այն որ բերել եք այդ աննասունին, ու ես ամեն ինչից խաբար եք, բայց այդ եզի համառությունը, որ յանում թե ոնց կլնի, դու կտենց բաների հասած կյանքում մարդիկ, ու հանգարց սենց սխալ եք արել, իսկ աննամ վիզիցիլի 3 տարի առաջ ես կնոպկեն միասած, ասեք ու աննասուն չեք ես հայվանին բերել եք իշխանության, ոյ աննա չի կայլի հեյվան միասա, հիմա ինչ բար ասեմ, որ բռնի, դրան դաշը որ քֆուր ես տալի, քֆուրը կոմպլիմենտ է, հասկանում եք։ Այդպիսի բան չկա, որ ազգը չի ուզում պետություն, իր հետ համաձայն են, չկա տենց բան։ Ու այս սրա ռազմավարությունը նա է, որ իրան սատարող ԱՄՆ-ին մի կողմից դրելա գործի, որ դասավորի իբր թե գերիներ հետ բերեն։ Ու այսօր այդ Բագրամյան 26 կոչվող անասունությունը, ես դրանց ոբշեմ 10 երեսանի եմ,
Դրել է ուրեմն US Embassy Բաքվում ամերիկյան դեսպանատան tweet-ը գրում է այսպիսի բան. The US is concerned by recent developments along the border between Azerbaijan and Armenia, including the detention of several Armenian soldiers by Azerbaijani forces. We call on both sides to peacefully resolve this incident. We call on Azerbaijan to release immediately all detainees. Ու Բագրամյան 26-ը, ես չգիտեմ դուք այդտեղ անգլերեն խոսացող ունեք թե չէ, թարգմանել է, որ իբրև թե Բաքվում ԱՄՆ դեսպանատունը ասում է, որ Ադրբեջանը պետք է անհապաղ ազատ արձակի բոլոր գերիներին, բացեք ռուսերեն տեքստը կարդացեք, բայց detainee բառը is not a prisoner of war, պետք է խոսվի պատերազմի գերի, դրանք տարբեր կատեգորիաներ են, երբ որ դու օգտագործում ես detainee բառը, detainee թարգմանվում է բանտարկյալ, այն ինչ որ Ալիևն է ասել, այսինքն իրանք ապօրինի են հատել, որ ինքը բոլոր գերիներին վերադարձրել է, իսկ սրանք արդեն ինչ որ դիվերսիա անող տղաներ են, որոնց պետք է դատել ու իրանց պահում է գերիների կարգավիճակում, իրանք ենթարկվում են կտանքների ու խոսվում է տվյալ դեպքում ոչ թե մեր բոլոր Ադրբեջանի բանտերում գտնվող մեր գերիների մասին, այլ կոնկրետ 3 առաջի օրվա 6 հոգու մասին ու խոսում է բանտարկյալ բառը օգտագործելով, չկա գերի բառը ամերիկյան դեսպանատան Բաքվում ամերիկյան դեսպանատան հայտարարության մեջ չկա գերի բառը, կա detainee, բանտարկյալ, ձերբակալված Թրքերն են վարում, Բագրամյան 26-ը вообще շատ տարօրինակ ծագում ունի։ Ու սա ռուսահայկական տելեգրամը ասում է մատնաკლասնիկա դարել, ու այս աննասունությունը տարածում է, причем անգլերենը հետը կծված է, ու անգլերենը այսքան է, բայց Բագրամյան 26-ը այսքան է թարգմանվել։ Ու գերիներ բառն են գրել։ Ամերիկան ասել է սա գերիներին անի։ Սյուրպրիզ եմ պատրաստում, ու ամերիկացիների համար հիշեցնեմ, Գեղարքունիքը, Վայոց ձորը, Մոխսյունիքը, այդ բոլորը վիճելի տարածքներ են։ Իրանց պետք է ճանապարհը բացվի։ Իրանց պետք է Զանգեզուրը ամբողջապես անցնի թուրքական տնօրինության տակ, իրանք այնտեղ գնան ու այս անասունը տրամադրում է, մեր սուվերենությունը միաժամանակ վատնում է, մսխում է, մեր 30 տարվա պետականությունը ապահոված, բանակի կողմից ապահոված անվտանգության պայմաններում ստեղծված սուվերենությունը եւ սահմանները հանել է աճուրդի, ով գալիս Իրանից ինչ ուզում, հանում տալիս է, մենակ թե Իրան աջակցել ինքը մնա իշխանության։ Այ այս խաղն է խաղում Եթիմ անասունի Թուլեն։ Մի օր ռուսներին է տալիս, հաջորդ օր արտնանում է ԱՄՆ, Ֆրանսիա ու չգիտեմ ինչին է տալիս։ Գալիս է հանդիպումների ու ասում է ես լավ բան եմ անում։ Ձեր երեխեքը չեն գնա այնտեղ ծառայեն։ Կգա ֆրանսիացին կկանգնի, անգլիացին կկանգնի, ամերիկացին կկանգնի, անասունի Թուլը։ Հենց այսօր օրինակ Բայդենը հայտարարություն է անում, որ ամերիկյան այդ զինվորներին, որ այնտեղ նավթի պաշարներ պաշտպանելու համար են, հանում է Սիրիայից։ Քո կարծիքով ով է այնտեղ մնալու։ ՆԱՏՕ-ից ով է Սիրիայում, Եթիմ անասուն, ով է ՆԱՏՕ-ից Սիրիայում։ Ով է ՆԱՏՕ-ից Վրաստանում, ով։ Թուրքիան է։ Հետո էլ ասելու եք էսի ռուս-թուրքական չգիտեմ ինչ է, ու արդարացնելու են ԱՄՆ-ին ու Բրիտանիային, երբ որ սա բրիտանական խաղ է։ Ինչի մենք պետք է զոհաբերվենք, ինձ կարեք բացատրեք։ Ինչի է նստում, ոչ մեկ չպետք է գնա, ոչ մեկ իր այդ չպետք է աշխատի, ոչ ոք, էս է ինքը անում։ Որովհետև ամերիկացիները իրան ասում են ԱՄՆ դեսպանը դուրս է եկել Ազատություն ռադիոկայանից, ասել է, որ սատարում ես Եթիմի Թուլի։ Գտնում է, որ 2018-ի ընտրությունները, որոնք ամբողջապես օրինազանցությամբ ա եղել, հա? Ինքը չէր կարա լինել, միակ վարչապետի թեկնածուն, արդեն այդտեղից սխալ էր։ Դուրս է եկել ու սատարել է ու ասում է, որ սատարելու մինչև վերջ, որովհետև իրանց դառնությամբ այդ ճանապարհը բացվելն է։ ՆԱՏՕ-ի կենտրոնական Ասիա ներթափանցելն է ու Իրանին ուղղակի մեջ գցելն է։ Այդ արանքում էլ քյար պետք է հանի Իսրայելը։ Իրան հետ հաստալով ամեն մեկը ով ինչ ուզում պոկում է այս Եթիմի Թուլից։ Դուք եք գնում ծափ եք տալի անասուններին։ Այդ ձեր ծափ տալն սա աշխարհում եք ֆռումը։ Ու դուրս է գալի մի հատ քրդի լամուկ, մի հատ Ալիև կոչված քրդի Թուլա։
ազգություն չունեցող, երկիր չունեցող, հող չունեցող, ոչ մի բան չունեցող։ Դուս ա գալիս ու ասում է հայերը ընդունակ չեն պետություն ունենալու, իրանք պետք է ապրեն ինչ որ մեծ ազգի չգիտեմ որտեղում։ Այդ որ մի արցախցի ղեկավարի ժամանակ է թուրքը համարձակվել այդ ձևով արտահայտվի մեր մասին, որ մի արցախցի ղեկավարի ժամանակ։ Սա է իր խաղը, էս է ինքը անում։ Ինքը դուս է գալիս, ասում է ես ձեր երեխեքին իբր թե փրկում եմ, միևնույն ժամանակ մեր ամբողջ անվտանգությունը, որտեղ ինչքան բազմատար ռուս զինվորը լինի, թուրք զինվորը լինի, ինչքան գան լցվեն, այդ նշանակում է, որ մենք դառնում ենք միջազգային գեոքաղաքական խաղերի բարի ամենաբուն իմաստով պոլիգոն, ընդ որում կարևորագույն տարածքները արոտավայրերի առումով, գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվելու համար կարևորագույն վայրերով, օղատարածքներով, անտառներով, գետերի ակունքներով, ջրային ռեսուրսներով, ակունքներով, այս ընթացքում անցնում է բազիկական տնօրինության տակ, այնպես չի, որ այդ սաղ մնում է մեր տնօրինության տակ, մենք ամբողջովին սուվերեն ենք, ու մենք գտնում ենք, որ ինչ մեր շահերից բխող խաղերի համար կարելի է այս կամ այն երկրի, այս կամ այն ուժի հետ, տնտեսական, ռազմական կամ դիվանագիտական, ինչ որ մի համադրությամբ, ինչ որ մի աշխարհագրական կետերում իրականացնել ինչ որ մի գործողություն, չէ, ինքը ամբողջ Հայաստանը, ամբողջը, մի մտածեք, որ Գեղարքունիք, Սյունիք, մյուսը գնաց Երևանին եւ Գյումրիին ոչ ոք չի կպնելու, այդպես չի լինելու։ Բնաջնջելու են, հասկանում եք, իր ամեն խոսքի վրա մեր կոտորածը մոտենում է։ Ինչ կլուբնիկ, ինչ բան, այդպես, կստացի, այդպես մի նկարել բան ունի, այդ Պարաշենկոն զինվորականների է այցելում եւ այսպես արկղերով ելակ է բերել բան, ամերիկյան շոուի է։ Իրանց այդ է պետք, Ռուսաստանին հակազդելու, Իրանին հակազդելու, չգիտեմ ինչ, որը մեր շահերից չի բխում։ Ու ամերիկահայ լոբիստներ կան, որ այսօր ինչ որ տենց վատացել են, ասում են, վայ, պետդեպը մեզ խաբեց, պետդեպը այսպես, ասեց այնպես, այդ երբ է ձեր պետդեպը, մեր հետ անկեղծ եւ ազնիվ եղել։ Երբ է ամերիկյան պետդեպը, երբ է Ամերիկայի Միացյալ Նահանգների գործադիր իշխանությունը 100 տարի մեր ցեղասպանությունը չճանաչած եւ հիմա էլ չճանաչող։ Այդ ճանաչումը, որից իրավական հետևանքներ չեն բխում, կարակ տանը տուալետի թուղթի տեղ օգտագործեք ձեր սաղ լոբիստական ամբողջ ճյուղով։ Ով է մեր անվտանգությունը ապահովելու։ Դուք եք սատարում այս անասունին, դուք եք բերել իրան իշխանության։ Հիմա դուս եք եկել ասում եք ոնց կարա ամերիկյան պետդեպը ոչ թե օգտագործի պատերազմի գերիներ տերմինաբանությունը, այլ օգտագործի բանտարկյալներ տերմինաբանությունը կամ ձերբակալվածներ։ Այտենց, ոնց որ Իրաքում, ոնց որ Սիրիայում, ոնց որ ես էի ձեզ ասում։ Բայց իմ ասածը ձեր բուն ամերիկյան, այդ ձեր հայկական թայֆի շահերից չի բխում։ Ձեզ այնքան հեշտ է թշնամանալ ինպես հայերի հետ, քան թշնամանալ այն իշխանության հետ, ոնց որ իսրայելցիներն են թշնամանում, ովքեր չեն ծառայում իրանց հայրենիքի արմատական շահերին։ Ու ձեր երկիրը երբեք մեր հայրենիքի արմատական շահերին չի ծառայել։ Մեզ հարկավոր չի Ռուսաստանի Դաշնության հետ հակամարտության մեջ մտնելը։ Մեզ դա պետք չի։ Մենք չենք կարող լինել այն փոքրիկ ատրճանակը, որը Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում էր ձեռքում ունենալ, ինչու ասենք Ռուսաստանի ոտի ճկույթին միացած կրակելու մի վնաս հասցնելու համար։ Որտեղ այդ մեր համար շատ թանկ է նստում։ Ես անում եմ իմ բոլոր լայվերը 3 տարվա որ լսեք, միանգամայն համապատասխանություն կա, ոչ մի անհամապատասխանություն չեք գտնի, որովհետև ես ռազմավարական, գեոքաղաքական ստրատեգիաների հետազոտող եմ։ Ամեն երկիր իր ստրատեգիայով է առաջնորդվում։ Այս անասունը դուս է եկել, ասում է մենք գեոքաղաքականությամբ չենք զբաղվում, դա նշանակում է երկիր, որը չունի ռազմավարություն, պատկերացրեք ձեր ընտանիքը, որի բյուջեն աստված գիտի որտեղից է գալիս, հա, ասենք դիմացի հարևանը փողը առաջարկել, կնգատ ես տրամադրում, երեխուտ ես տրամադրում, այդ փողը որտեղից ասես գալիս է, ու քեզ կարևոր չի դու ոնց ես ծախսում, ոնց ես քո ընտանիքի բարօրությունը ապահովում, ոնց ես պասպարում քո ընտանիքը, դե հո ասում եմ միջնադար չի, հո պարիսպներ չենք դնելու, էս էլ հո ամրոց չի։ Պոռնկանոց ընտանիք, այդ է արել ինքը, ու ես ի սկզբանե այդ եմ ասել, դուք կարող եք այդ բոլորը նայել, հիմա ինքը այսպես, ինքը
ոչ միայն մեր հետ է խոսում, ես հասկանում եմ, որ շատերն էլ ասում են, Գյալոփը նույնիսկ ասեց, որ իր ռեյտինգը ընկած է այս կոմենտով։ Հասկանում եք, որ նիկոլիզմը արևմուտքին հարկավոր է, ԱՄՆ-ին հարկավոր է, որ նիկոլիզմը վերարտադրվի, որտեղ այդ կորիզը, այդ գունավոր հեղափոխության զառազան կրող, այս կովիդի պես այդ վարակը, իրենք անընդհատ փորձելու են վերարտադրել այս իրավիճակը, որին մենք հիմա հասել ենք, շատ տարիներ է պահանջելու, որպեսզի մենք ինչ որ ձևով հետ քայլեր անենք, գնանք գոնե մինչև 2018-ի ապրիլի կարգավիճակի մեր դիվանագիտական ճիշտ պարիսպները եւ պատնեշները, որ կառուցել ենք։ Ոնց կարաք դուք բերեք մեկին իշխանության, որը հպարտանում է, որ մեր բոլոր պաշտպանության պարիսպները լրիվ քանդել է։ Ու ինքը խոսելուց հիմա, ինքը խոսում է հաճոյանալով Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Ռուսաստանի Դաշնությանը, Թուրքերին, պատրաստ է ամեն ինչ տա։ Ջուրն ես ուզում, որոտանի ակունքն ես ուզում, սև լիճն ես ուզում, սևանա լիճն ես ուզում, վերցրու, խնդիր չկա։ Ինքը խաղաղասեր ախանդավոր եթինի թուլայ է։ Ուրիշի մեր հայրենիքի, այսինքն ուրիշների արյան շնորհիվ մեր բերվածը, ինքը համարում է իրանը։ Պետությունը իր օջախն է, չէ՞, իր տունն է։ Ինքը ոնց է իր տունը տենց բրախած երեխեքին, բան տենց ապրում։ Ասես հիմա երկիրն է բրախում։ Ու ինքը այս ձևով մեր սուվերենությունը սիրուն հանել է վաճառքի, աճորդի է հանել։ Ամեն ինչը տալիս է, մենակ ինքը մնա իշխանության, կամ իր համար ինչ-որ տենց ելքի ճանապարհ գտնի, սրանով է հիմա զբաղված։ Ու Ամերիկայի Միացյալ Նահանգները մեզ շնորհ են անում, մենակ այս 6 տղեկի մասին ինչ-որ բան ասել, մենակ դա է ոչ լեգիտիմ, իտո նույնիսկ դրանց ոչ թե անվանում են գերի, այլ անվանում են բանտարկյալ։ Ու մենք ողջ երկրով դառնում ենք այս այլ երկրների ուժերի բախման խաչմերուկում հայտնված ինչ-որ ոնց ասեմ բնիկներ, աբորիգեններ։ Ինչ եք անելու։ 6 դար շարունակ անընդհատ նույն իրավիճակում հայտնվելով փախել ենք սարերը, թողել ենք առատ դաշտերը, արոտավայրերը, ջրերը, փախել ենք պատսպարել լեռներում, կռվելու փոխարեն։ Ոնց կարաք դուք թույլ տաք ԱԱՑ, ՀՔՑ դատախազություն, որ նա վեր կենա սահմանների որտեղով անցնելը դնի հարցականի տակ, ինչ որ կենցաղային համեմատականներ տանի, այսօր օրինակ իրեն հարց են տվել, ասել են, բայց չէ որ վտանգավոր է տարածաշրջանում այսպես բաց բրախ լինելը, ասում եմ ինչ անենք, ասենք օրինակ դու էլ ասում, առավոտյան որ տնից դուրս ես գալիս, այդտեղ կարող է օրվա մեջ վտանգներ լինեն, կարող է արևահարվես, կարող է ինչ-որ բան լինի։ Ցանկացած այլ երկրում Սասուն Խաչատրյան, քո պաշտոնը կրողը, Արմեն Աբազյան, քո պաշտոնը կրողը, Արթուր Դավթյան, քո պաշտոնը կրողը վերցնում է կանդալները, գրում է ձերբակալման հրահանգը, գնում է այ որտեղ որ բարբաջում է այդ կենթանին, կանդալում է ու տանում է։ Ոչ թե ուտկաները բաց թողնում, որ Արմեն Աբազյանը ակազվիցա հայրենասեր տղա է, որովհետև ինքը հրաժարական է գրում։ Ինչ ես հրաժարական գրում։ Ես մինչև հիմա Վանեցյանի հրաժարականը չեմ մարսում։ Պետք է գնալ կանդալել, էտա չէ օրենքը պահանջում, օրենքը ասում է, որ ով որ գրված է քրեական օրենսգրքում, սահմանադրական կարգի դեմ հանցագործությունների շարքում, ով որ ոտնձգություն է կատարում Հայաստանի Հանրապետության տարածքի հանդեպ, պետք է ձերբակալվի։ Ինչ է նշանակում հրաժարական եմ տալիս։ Կգնամ պետք է ձերբակալել։ Կամ եթե հրաժարական եմ, բոլորը միասին, բոլորը։ Որ մակունցի մեջից նոր մակունցներ ծնվեն, Արգիշտի Քյարամյանների մեջից նոր Արգիշտի Քյարամյաններ ծնվեն, ու մտնեք նա Արգիշտի Քյարամյան մակունց նստածել լինի։ Կամ նո, ինչ է հրաժարական տալիս։ Բականդալեն պետք ինքը հանցագործ իր այդ հայտարարությունը, հանցագործությունը ինքը ապօրինի է ժամանակավոր պաշտոնակատար վարչապետ, ինքը ապօրինաբար է զբաղեցնում, ինքը իրավունք չունի դա անելու։ Ինքը ցանկանում է գնալ պատերազմի, քաղաքացիական լինի, դրսի, քաոս լինի, ինքը մնա աթոռին գամված։ Այս խաղն է վարում։ Ամենակարճ ճանապարհը ՀՔՑ դատախազություն ԱԱՑ համատեղ աշխատանքի շնորհիվ այս անասունների կանդալելն է։ Մեկ այլ կարճ ճանապարհ բոլոր գեներալները
Պաշտոնաթող, ոչ պաշտոնաթող, որտեվ այն ինչ որ հիմա է նստած գենշտաբում, ինքը գեներալ չի, ինքը անասուն է, ինքը գեներալ չի։ Պետք է գնան վայններով վերցնեն կանդալան տանեն, կամ պետք է ամեն իր այցի ժամանակ ընդդիմություն ջան, քանի որ որոշել եք մինչև հունիսի 20-ը տենց party անեք, բան, տենց ձեր լոզունգներով մեզ entertain անեք, բան, ամեն իր այդտեղ գնալուց, գնացեք գոնե մի հատ ակցիա, մի հատ ցույց, այսօր մեկը գոռում էր դավաճան, թուրք, եթիմ, ինքը չպետք է հանգիստ զգա, հասկանում եք։ Ինքը չպետք է հանգիստ զգա։ Չի կարելի այս կադրերը ամբողջ աշխարհով մեկ տարածել, մեզ նայում են տարածաշրջանի բոլոր երկրների հատուկ ծառայությունները, ընդդիմություն ջան, ինձ չեք սիրում կամ չեք ուզում կամ չգիտեմ ինչ բզիկներ ունեք, ձեր խնդիրն է։ Բայց պատկերացրեք, օրինակ Իսրայելում, Իրանում, Թուրքիայում հետախուզության ցանկացած ծառայության Հայաստանի գծով աշխատակից, որը նայում է, որ նստել է երկրի այս թյուրիմացությունը ու ասում է Կարևոր չի սահմանը որտեղով է անցնում, կարելի է այս հողերը սրան տալ, կարևոր չի որ տղեկը հետ չեկան, եկեք սենց անենք, այս տղեկը էլ գերի չեն, այլ բանտարկյալներ են, ու չեն տեսնում ոչ մի ընդվզում։ Հասկանում եք, որ որպես ընդդիմություն էլ դուք պարտավոր եք ճիշտ մեսիջներ ուղարկեք, ու այդ մեսիջները չպետք է դադարեն, նույնիսկ այդ ձեր Քարոզ Արշավի ժամանակով, ասելով Քարոզ Արշավ էս անում, մարդը ձեր ուգլը քաշած չգիտեմ ինչեր եք անում։ Այդ սյունյաց ողջույնները պետք է շատ բարձր լինեն, շատ հուշկու լինեն, ամենտեղ, ոչ ոք իրան չպետք է լսի, այդ վարդուշների բաների նկարները պետք է դնենք, իդենտիֆիկացնենք, ոչ թե իրանց ծաղրի դնենք, այլ այդ ճոցին գտնենք, հարցնենք, ասենք ճոչ ջան, ты в здравом уме, այս ինչ ես անում, այս իսկապես աջակցելու բան, հələ մի հատ մտածի, գնան ժուրնալիստներին իրանց հետ այդպես զրույցի, խոսացնեն։ Չէ որտեվ հերոս ասում են Աբազյանն է տալիս է հրաժարական ես, որ ինչ։ Միքայել Համբարձումյանն էլ էր դուրս եկել, դրանից առաջ ինչ էր, Նալբանդյանն էր ազգանունը, թե ուրիշ բան էր, ես եմ սխալ հիշում։ Վանեցյանը, ամեն էտապ, որ մի բան հանձնվում է, հրաժարական է տալիս մի ԱԱԾ պետ, հետո կամ մի ԳՇ պետ, բայց հողը հանձնումը շարունակվում է։ Okay, ընդդիմությունը մի ինչ որ տենց բան ունի, որ ասում եք, որ ամեն ինչ լավ է լինելու, մենք էս ամեն ինչը ճիշտ ձևով հետ ենք, դաժե так, okay, լավ, հասկացանք, իբր թե։ Լավ, ընթացքում դուք չեք կարող իր այս շոուի դեմ հակաշոու կազմակերպեք։ 20 հոգի ռեսուրս չունեք, 20 հոգի։ Այդ որ ձեր ռեյտինգը սարեր ձորեր կուլ կտան բան տենց։ 30 հոգի չգա, դինա տենց սիրունյաց ողջույն բան ցուցանակներով պիկետ անի։ Ձվով խփեք գլխին։ Ցուցակներն է կազմեցիք, այսօր աշխատանքային չգիտեմ ինչ եք ցույց տալու ձեր թիմը, okay, great, excellent, I get it, բայց մնացած արտաքին վտանգները, ինքը էս է անում, ինքը մեզ համոզում է, որ պետք չի բանակ ունենալ, մենք պետք է հետ կանգնենք, զինվորներ ունենալուց բանակ ունենալուց, և ինքը մեր տարածքը տրամադրում է օտար զորքերին։ Ու հարգելի ընդդիմություն, հարգելով հանդերձ ձեր հունիս 20 և 21-յան մեծ այսպես բաները, ինչ եք կարծում, եթե մինչև այդ, ասենք հիմա օրինակ, արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում մոտ 1000 թուրք զինվորներ կան։ Եթե այդ ընթացքում նաև ԱՄՆ-ից, Ֆրանսիայից և Ռուսաստանից զորքեր մտան, անգամ դուք իշխանության եկաք, դուք կարողանալու եք իրանց դուրս հանեք տարածաշրջանից, մեր երկրից։ Դուք դրա պատասխանը ունեք, հրաժարվել եք կտրուկ գործողության գնալով իրան հեռացնելու, ձեր ռեսուրսը դրել եք ձեր սիրուն ցուցակները ու չգիտեմ ինչերը ցույց տալու վրա։ Դուք կարողանալու եք այդ ուժերին դուրս հանել երկրից։ Այդ տեղերում, որտեղ FSB-ն է գալու նստի, ռուս զինվորն է մեզ պահպանում, կարողանալու եք իրանց ասել, որ մենք բանակ ունենք, մենք կարանք դա պաշտպանենք։ Որտև 2018-ի ապրիլին տենց էր, մենք բանակ ունենք ու բանակը կարողանում էր պաշտպանել, որտև մենք եթե սուվերենություն չունենք, մենք ոչ մի բան ենք։ Հայկական տեսլականը չի կարա նույնը լինի, ոնց որ վրացական է կամ ուկրաինական է։
Մենք Արևմտյան Հայաստանի խնդիր ունենք աշխարհի առջև։ Ու մենք դրան ենք հասնում։ Կա դրա լուծումը ձեր ծրագրերում։ Ես հələ որ նշում չեմ տեսնում։ Ես նույնիսկ Արցախի մասին հիշատակում չեմ լսում։ Թե Արցախում ինչպես ենք վարվելու, չենք անելու։ Այսքանը այս լայվը հատուկ վերնագրեցի Նապոլեոնի այդ աֆորիզմով, այդ ցիտատով, որտեղ իսկապես այն ազգը, որը հրաժարվում է ունենալ իր բանակը, սնել իր բանակին, այդ ազգի պաշտպանությամբ զբաղվելու է այլ բանակ, ծայրահեղ դեպքում պետք է հուսալ, որ այդ այլ բանակը գոնե քեզ բնաջնջելով հետաքրքրված չի լինի, բայց սուվերենությունդ հաստատ կուտի, եւ դու կսնես այդ այլ բանակին։ Եվ այն ազգը, որը չունի բանակ, ինքը չի կարող ունենալ պետություն։ Եթե դու չունես պետություն, դու չազգես, դու չկաս։ Այսքանը, այսօրվա պասիլը, կներեք, եթե ես գիտեմ, որ ես իմ բոլոր լայվերում միշտ այս կոնցեպտը, ես միշտ հավատարիմ սրան, իմ համար, իմ ասածը, ես գիտեմ, որ ես շատ եմ կրկնվում, բայց հատուկ այս էջից եմ մտել մշու աղջկանից, որտեղ շատերը կան, որ նոր են հայտնաբերել ինչ-որ բան, այսպես հակիր ձևով կոնցեպտները ներկայացրեցին, շնորհակալ եմ, որ միացաք, սա է կատարվում, այս նպատակով այնքան անում, բոլորին հաջողանալու համար, որպեսզի ինքը իշխանության մնա մեկ, երկրորդը ընդդիմությունը անգամ եթե գնում է դեպի ընտրություններ, ինքը չպետք է այդ հակա ակցիաների նակալը թուլացնի, որովհետև այլ երկրներում այլ կերպ են այդ մեսիջները ստանում, այլ կերպ են մեզ մեկնաբանում ու կարևոր չի, թե իրանց ասելով մի ամսից է սաղ կվերջանա, այտենց բան ես Արցախի պատերազմից առաջել եմ լսել, մի խոստացեք բաներ, որոնք, ոնց ասեմ, այսօրվա գործը վաղվան մի թող, եթե դու այսօր կարաս իրանց սյունյաց ողջույն ուղարկես 10 շերտանոց, որտեղ տեն զվռնում է, հա, ակցիա, կարող չգոռակել, պրոստը ցուցանակները, պլակատները, ուր գնում է սյունյաց ողջույն, լեյբլներ սարքեք, պատուհաններին կպցրեք սյունյաց ողջույն, բոլոր պատուհաններից, ուր որ գնալու է, Երևանիա գնալու, ուրա գնալու, մեքենաների վրա, ամենտեղ այդ նակալը մի թուլացրեք, դա պետք է տեսնեն բոլոր երկրների հետախուզական ծառայությունները։ Դա այն նշանն է, որով մեր ազգը ցույց է տալիս, որ ես չեմ ուզում ինքնասպանվել, ես ուզում եմ ապրել եւ գոյատևել իմ սուվերեն երկրում։ Այսքանը Պաչիկներ ձեզ, լավ տրամադրություն ու մերսի տղայից տարեդարձի, 18-րդ տարեդարձի համար ուղղված ձեր շնորհավորանքների համար։ Ջերմասեր։ Պաչիկներ, սրտիկներ, հաջողություն։